Սերմնաբուծության, սելեկցիոն նվաճումների փորձարկման, պահպանության եւ սերմերի որակի ստուգման կենտրոնի կոլեկտիվի հետ հանդիպման ընթացքում նախարարը գոհունակությամբ նշեց, որ տարին բարեհաջող էր կենտրոնի համար։ Ընդհանուր առմամբ կոլեկտիվին հաջողվել է կատարել ծրագրվածը, միայն այս տարի արտադրվել է ավելի քան 500 տոննա ցորենի բարձրորակ սերմացու, որը տրամադրվում է հողօգտագործողներին։ Սերմնաբուծությունը մեր ամենահաջողված ծրագրերից է, որը կոչված է ավելի արդյունավետ դարձնել հողօգտագործողի աշխատանքը, նշեց Անդրանիկ Խաչատրյանը, հավելելով, որ առկա խնդիրներն էլ ժամանակավոր բնույթ են կրում եւ կստանան իրենց լուծումը։ Բույսերի պաշտպանության ծառայություն պետական ոչ առևտրային կազմակերպության կողմից եւս այս տարի նշանակալից աշխատանք է իրականացվել ուղղված վնասատուների դեմ պայքարին, համայնքային հողերի հետազոտություններին ու դաշտային աշխատանքներին։ Անդրանիկ Խաչատրյանը նշեց, որ ծառայությունը զգալի աշխատանք է իրականացրել, ընդգծելով հատկապես թթենու վահանակիր կոչվող վնասատուների դեմ բարեհաջող պայքարը։ Հանդիպումների ժամանակ գյուղնախարարը հորդորեց ել ավելի հետևողական ու նպատակասլաց լինել պարտականությունները կատարելուց, ցուցաբերելով ավելի սրտացավ մոտեցում։ Դուք կարևորագույն ծառայություն եք իրականացնում մեծապես հենց ձեր աշխատանքի արդյունավետությունից է կախված մեր քաղաքացիներին մատուցվող սննդի անվտանգության ապահովումը, առավել եւս, որ այսօր արդեն լուծված են կոլեկտիվի առջև տարիներով ծառացած խնդիրները, որոնք հնարավորություն չէին ընձեռում լիարժեքորեն իրականացնել անհրաժեշտ բոլոր գործառույթները, ասաց գյուղատնտեսության նախարարը հանրապետական անասնաբուժական լաբորատորիայի կոլեկտիվի հետ հանդիպմանը։ Նշենք, որ արդեն երրորդ տարին է, որ կոլեկտիվը տեղափոխվել է նորակառույց շենք, ինչից հետո իրականացվել է նաև նշանակալի տեխնիկական վերազինում։ Նախարարը նշեց, որ հայաստանյան գործընկերների հետ սերտ համագործակցության շրջանակներում կշարունակվեն լաբորատորիայի մասնագետների վերապատրաստման եւ նրանց կատարելագործման աշխատանքները։ Գյուղատնտեսության նախարարը նաև շնորհավորել է գործընկերներին ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, մաղթելով արգասաբեր աշխատանք։